պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ես առաջին հերթին կխնդրեմ բոլորդ առաջ գաք, էլ եկեք առաջ, էլի ժողովուրդ, թե չէ ստացվում է, որ մենք առանձնացել ենք ժողովրդից։ Չէ, շատ առաջ մեկիք, լավ, տեղ կանեք։ Ես ուզում եմ շատ կարճ ասեմ, թե այս ծրագիրը ինչպես մեր մոտ հղացավ։ Հայաստան համայնքական հիմնադրամը տարիներ շարունակ տարբեր բարեարների աջակցությամբ, դրամական աջակցությամբ Գյումրիում բնակարաններ էր գնում, վերանորոգում և հանձնում էր դոմիկներում ապրող սոցիալապես անապահով ընտանիքների, և դրանց թիվը այսօր շուրջ 40-ից ավել է։ Սակայն 2016 թվականին հասկացանք, որ այդ ծրագիրը այնքան էլ արդյունավետ չէ, և որոշեցինք մեծ դրամահավաք կազմակերպել և ուղղակի բազմաբնակարան շենքեր կառուցել իր մանկապարտեզով, և դրանով լուծել 1-2 տարում շատ ավելի շատ շահառուների, բնակիչների խնդիր, քան նախկինում արել ենք։ Եվ 2017 թվականի հուլիսի սկզբին Միացյալ Նահանգներում, Լոս Անջելես քաղաքում, ARTN հեռուստաընկերության աջակցությամբ, Միացյալ Նահանգների մեր տեղական մարմնի աջակցությամբ մեծ միջազգային դրամահավաք կազմակերպեցին, և այդ դրամահավաքի արդյունքում հավաքագրվեց ընդհանուր առմամբ $1.5 միլիոն, դա իր մեջ նաև իհարկե խոստումներ ներառում, և որոշեցինք նախագծեցինք այս երկու շենքերը և մանկապարտեզը։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնեմ հատկապես մի շարք անձանց, ովքեր շատ կարևոր ներդրում են ունեցել այս գործում։ Առաջին հերթին ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ARTN հեռուստաընկերությանը և պարոն Օվլախչյանին, ով ղեկավարում է այդ ընկերությունը, որտեղ իր ջանքերը այս գործում շատ մեծ են եղել։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Միացյալ Նահանգներում ապրող 104 տարեկան բարերար Կլարա Մարկոսյանին, ով հսկայական գումար նվիրաբերեց այս գործին։ Շնորհակալություն եմ հայտնում մեր բոլոր տեղական մարմիններին, օրինակ Ֆրանսիայի տեղական մարմնի նվիրատվությամբ հենց մանկապարտեզն է կառուցվել։ Սա համահայկական իրոք դրամահավաք է եղել, մասնակցել են Իրանի մեր հայրենակիցները, Գերմանիայի, Լիբանանի, Ֆրանսիայի, ինչպես նշեցի, Միացյալ Նահանգների, ինչպես նաև Հայաստանի։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև Ակվա բարերար քարտին և Ակվա բանկին, որտեղ իրենք էլ, մենք իրենց հետ համագործակցում ունենք շատ լուրջ, և այդ բարերար քարտի տոկոսները հավաքագրվում են միտեղ, և Ակվա բարերար քարտը և Ակվա բանկը համաձայնեց այստեղ 100 միլիոն դրամ ներդնել։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նաև անհատներին, գործարարներին, նաև Հայաստանի Հանրապետության 4-րդ նախագահ Արմեն Սարգսյանին, որ 1 տարվա աշխատավարձը նվիրաբերեց։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Արսեն Ղազարյանին, հայտնի գործարարը և գործարարների արդյունաբերողների միության նախագահն է, որոնց բոլորին։ Եվ ես ուղղակի բարի վայելում եմ ցանկանում բոլոր բնակիչներին, ինչպես գիտեք, նաև ևս երկու շենք ենք արդեն կառուցում այս շենքերի դիմաց, և այդ շենքերում մենք ևս կարողանանք ապահովել ավելի քան 40 սոցիալապես անապահով ընտանիքների։ Նաև նշեմ, որ այս շենքում մենք ընթացքում ծրագրի մի քիչ փոփոխություններ արեցինք, և 44 հրա պատերազմում զոհվածների, նաև ընտանիքներին տներով ապահովեցինք, և փառք ու պատիվ մեր հերոսներին նաև։ Իսկ մյուս շենքերը, երկու շենքերը, որ կառուցվում են, այնտեղ երկու շենքերը ամբողջովին նախատեսված են հաշմանդամություն ունեցող անձանց համար, որովհետև 44 հրա պատերազմը նաև այդ դժբախտությունը բոլոր բերեց մեր ընտանիքներին, որ պատերազմի ընթացքում տարբեր մարդիկ հաշմանդամություն ստացան, և մենք խոստանում ենք բոլոր հաշմանդամները պատերազմի ընթացքում, ովքեր Գյումրիում են բնակվում և սոցիալապես անապահովն և բնակարաններ չունեն, այնտեղ ևս բնակարաններ կստանան։ Այսքանը, շնորհավորում եմ բոլորին և բարի երթ։